Վանաձորի Չուխարջյան փողոցի երկրորդ շենքի բնակիչները դժգոհում են, շենքը մատնված է անտարբերության, կոյուղաջրերը անարգել հոսում են, նկուղում սառույցի շերտը հասնում է 1 մետրի։ Վանաձորի քաղաքապետարանի իրավաբանական բաժինը ամփոփել է 2016-ի և այս տարեսկզբի կատարողական ցուցանիշները, այս տարի արդեն 17 դատական նիստ է կայացել, և ծայրահեղ ծանր պայմաններ ու օգնության խնդրանք նրանք ապրում են անտարբերության, ցրտի ու ծայրաստիճան անապահովության ճիրաններում։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես, Վանաձորի Չուխարջյան փողոցի երկրորդ շենքի բնակիչները դժգոհում են, շենքը մատնված է անտարբերության, կոյուղաջրերը անարգել հոսում են, նկուղում սառույցի շերտը հասնում է 1 մետրի։ Իրավիճակն ուսումնասիրել է Վաչե Մատինյանը։ Լցվելա, պարկետը փչացրելա, տեղաշորը ստարել եմ այն կրանսենյակը, ես 2 տարի է այստեղ չի օգտագործվում։ Ես սերի մասն է, մարան եմ սարքել, պատվալները կեղտաջուրը լիք են։ Ամալիա Կիրակոսյանը ներկայացնում է ավելի քան 5 տարվա պատմություն ունեցող խնդիրը։ Վանաձորի Չուխաջյան երկու շենքի կոյուղատարերը վնասվել են ու լցվում են առաջին և երկրորդ հարկերի բնակարանները։ Ներկայումս էլ Ամալիա Կիրակոսյանի տան պատերը վնասված են, ճաքել են ու ամբողջությամբ բորբոսնել։ Նկուղի մասին էլ խոսք չկա, կոյուղաջրերը լցվել են նկուղ հասնելով մոտ 1 մետր բարձրության, ցուրտ եղանակի պատճառով էլ ծառել։ Անցյալ տարի համ կոյուղը ջուրն է լցվում, համ էլ սառել էր, մի անգամից ջուրը տրաքեց ու ուղիղ մի մետր ջուրը կանգնել էր շենքի մեջը։ Թափվեց տուն, ես էլ տեղաշորս զորի հանեցի տարա, որը թաց, որը չոր, ես 2 տարի է իմ այդ սենյակը չի օգտագործում, որպես պատվալներ, էլ տեսակ, որ սաղ կրել են բերել, լցրել վերև, պատվալներ չի օգտագործել ու սենյակն էլ։ Երկրաշարժից հետո շենքի բնակիչներից ոմանք լեկել են իրենց բնակարանները և մեկնել արտեր գիր, ինչի հետևանքով խնդիրը մեծացել է և ավելի մեծ վնասներ է հասցնում շենքում բնակվողներին։ Առաջին հարկի բնակիչ Մարիամ Ասրյանն էլ ստիպված տեղափոխվել է այլ բնակարան, մի քանի օր մեկ քալիս է կեղտաջրերից մաքրում բնակարանը, սակայն ապարդյուն։ Են անգամ էլ էլի մի տղա եկավ երկրորդ հարկի տան, տիրոջ բարեկամներ, պատուհանին ցելաֆոնը բանարավ, ճղեց, մտավ, կացնով այդ սառուցը ջարդելա, որ դուրը մի կեր փրել, ամնաց հածան ոչ մի չանցքը, այս չափի սառուց է, ջուրն եկել էր սառել։ Նույն վիճակն է երկրորդ հարկում, կեղտաջրերից գոյացած մոտ 25 սանտիմետր հաստության սառույցը խոչընդոտում է անգամ դրան բացելուն։ Տանտերերը գտնվում են արտասահմանում, իսկ ով հետևում է տանը, շաբաթը մեկ անգամ պարանով երրորդ հարկից իջնում է երկրորդ հարկ, որպեսի կարողանա կացինով ջարդել սառույցն ու բացել դուռը։ Ես մեր հարևանի հարազատի տունն է, բալանին տվել էին, որ գանք տանը նայելու, եկանք դուռը չէր բացվում։ Պատուհանով մարդ ենք իջացրել, բացել ենք, տեղել ենք սաղ, կոյուղաջրերը տան միջին սառած, մոտ երևի մի 25-30 սանցից ավել։ Համարյա մի 5-6 օր սաղ ջարդեցին, մաքրեցին, լվացին, երեկ նորից եկել ենք, ընդամենը դա տևել է 3 օր, որ մաքուր մնացել է։ Երեկ եկել ենք դուռը բացելու, չի բացվել, նոր ձեր աչքի դեմն էլ տեսակ, նորից կոյուղաջուրը լցված, նորից ջարդել են, փշրել են, այդ դուռը նորից բացեցին։ Բացի գույքային վնասից, կոյուղատարերի արտահոսքը տարեց բնակիչների հիվանդության պատճառ է դարձել, շենքում բնակվում են նաև անչափահաս երեխաներ, որոնց համար այս ոչ սանիտարական պայմանները ևս վտանգավոր են, այն կարող է դառնալ ինֆեկցիոն հիվանդությունների պատճառ, բնակիչների խոսքով ամռանը շքամուտք մտնել չի լինում, կարճահոտը անգամ բնակարաններում է զգացվում։ Գալիս է մի քիչ մարոզները, սկսվում է, ջրերը սաղ չմա, կոյուղին սաղ չմա, ես մի սենյականոցից կոյուղին պայտվել էր, 3-4 մեքենայով այդ կոյուղին հազիվ մաքրեցին, մի ել ամբողջ ծմերը նույն էս մի սենյակը, պատվալները լրիվ մարոզը կանգնած, ջրերը նստած, ում ասում ենք ոչ մեկը տեր չի եղնում։ Վնասված կոյուղատարեր, սառույցով պատված բնակարաններ, բորբոսնած պատեր ու անկողիներ, բնակիչները ահազանգում են, այսպես բնակվել այլևս չեն կարող։ Դե տեսնում եք, էլի պարկետն էլ վնասվել, ես էլ եմ վնասվել, ամենագլխավորը կոնդացել եմ, թուլացել եմ, աչքերս կուրացել է, 2 աչքս էլ վիրահատած է, խոնավությունից, բժիշկն ասում է, որ խոնավությունից է։ Իմ երեխեքը ամբողջը ջրի մեջ քնում են,
Իմ սենյակը լրիվ ջուրա սպանիս, ջուրը քաշմա պանելի մեջ, այդ պանելով պարկետի տակը, պարկետը սևացելա։ Շենքի բնակիչները բազմիցս դիմել են համատիրություն և ջրմուխ կոյուղի փակբաժնի տիրական ընկերություն, սակայն խնդրին լուծում չի տրվել։ Վանաձորի խնձորոտ համատիրությունից տեղեկացին, որ խնդրին քաջատեղյակ են, սակայն դրա լուծումը իրենց լիազորությունների մեջ չի մտնում, ուստի բազմիցս թե գրավոր թե բանավոր դիմել են Լոռի ջրմուխ կոյուղի։ Ըստ համատիրության խնդիրը ջրահեռացման ցանցի սխալ կառուցման պատճառով է առաջացել, անհրաժեշտ է փոխել կոյուղատար համակարգը։ Բազմիցս բնակիչները դիմել են մեզ, մեր նախագահի կառավարիչի միջնորդությամբ ջրմուխ կոյուղի է զանգվել, նրանց աշխատանքի շնորհիվ բացվել է կոյուղագծերը, վթարված է, երկրաշարժից հետո հաճախակի են դիմում մարդիկ, բայց մեծ աշխատանք է պահանջում դրա կոյուղագիծը վերանորոգման կամ ծրագրով ներկայացված է։ Կոյուղագիծը վերանորոգ փոխվելու, ավելի շատ դա վթարված է դրսի կոյուղագծում, լցվում է հետ տալիս, ասենք շենքի առաջին երկրորդ հարկում սկսում է կոյուղագիծը չաշխատել։ Համատիրության աշխատակիցների խոսքով թաղամասում կա ևս երկու այդպիսի շենք, որոնց ջրահեռացման համակարգը պետք է ամբողջությամբ փոխվի։ Մի քանի տարի առաջ ծրագրի շրջանակներում էլ փոխվել է երկու շենքի կոյուղատար համակարգը, ինչի արդյունքում այդ շենքի խնդիրը լուծվել է։ Վաչեմատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորի քաղաքապետարանի իրավաբանական բաժինը ամփոփել է 2016-ի և այս տարի սկզբի կատարողական ցուցանիշները, այս տարի արդեն 17 դատական նիստ է կայացել։ Հերմինե Յավրյանն է ուսումնասիրել ցուցանիշները։ Վանաձորի քաղաքապետարանի իրավաբանական բաժնի պետի պաշտոնակատար Արև Հաթովանիսյանի խոսքով 2016 թվականի հունվար-դեկտեմբեր ամիսների ցուցանիշները գոհացուցիչ են, իսկ այս տարվա հունվար ամսվա ցուցանիշները մի քանի անգամ գերազանցում են նախորդ տարվա նույն ժամանակահատվածի արդյունքները։ Դրական տեղաշարժը վկայում է բարեխիղճ աշխատանքի և քաղաքացիների իրավագիտակցության մակարդակի բարձրացման մասին, հավելեց իրավաբանական բաժնի ղեկավարի պաշտոնակատարը։ 2016 թվականի հունվարի 8-ից մինչև դեկտեմբերի 31-ը Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի իրավաբանական բաժին մուտքագրվել են 627 զեկույցներ և դիմում գրություններ, որոնցից 10 վարչական իրավախախտումների վերաբերյալ գործերով, 45 դիմում ստացվել է քաղաքացիներից, 73 զեկուցակրեր գույքահարկի, հողիհարկի, աղբահանության և հողի վարձակալության պարտքերի վերաբերյալ, ապահովել է 162 դատական նիստերի ներկայացուցչություն, չկատարված վճիռներով և վճարման կարգադրություններով դատարաններից ստացվել են կատարողական թերթեր և սահմանված ժամկետներում ներկայացվել են դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության։ Հաշվետու ժամանակաշրջանում բաժին մուտքագրված վարչական իրավախախտումների վերաբերյալ ընդհանուր 10 գործերով կազմվել են 220,000 դրամի չափով տուգանքի նշանակման որոշումների նախագծեր։ Նշանակված տուգանքներից հավաքագրվել է 131,000 դրամ, ներառյալ 2015 թվականին նշանակված տուգանքները։ Բաժին մուտքագրված գույքահարկի, հողիհարկի, հողի վարձակալության, տեղական տուրքերի գումարների բռնականցման, կենցաղային աղբահանության գումարների բռնականցման ընդհանուր 96 գործերով կազմվել են 7,145,652 դրամի չափով նախագծեր, վճարման կարգադրության դիմումներ և հայցադիմումներ։ Հավաքագրվել է 9,529,875 դրամ։ Չվճարված գումարների մասով ձեռնարկվել են համապատասխան միջոցներ, որոնց մեծ մասը բավարարվել է դատարանի կողմից և ներկայացվել հարկադիր կատարման, իսկ մյուս մասը գտնվում է դատարանի վարույթում և պետք է քննվի 2017 թվականի ընթացքում։ 2017 թվականի հունվարի 1-ից մինչև հունվարի 31-ն ընկած ժամանակահատվածում Վանաձորի համայնքապետարանի աշխատակազմի իրավաբանական բաժին ուտքագրվել են վարչական վերաքննիչ դատարանից 1, վարչական դատարանից 30, ընդհանուր իրավասության դատարանից 9 ծանոթագրեր, 1 հայցադիմում ընտեղ Վանաձորի քաղաքապետարանի սնանկության գործերով 4 ծանոթագրեր, 1 գրություն քնչական վարչությունից քաղաքացուն հաշվառումից անելու վերաբերյալ, 1 արձանագրություն քրեակատարողական հիմնարկից, 2 դիմում քաղաքացիներից, 2 հարցում տեղեկություններ ստանալու վերաբերյալ, ԴՀԳ ապահովող ծառայության 1 որոշում կատարողական վարույթը կարճելու մասին 15,000 դրամի չափով։ Անցած ամսվա ընթացքում ապահովել է 17 դատական նիստերի ներկայացուցչություն, տեղի են ունեցել 2 վարչական վարույթների լսումներ, ստուգվել է 30 նախագծերի համապատասխանությունը Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը։ Անհրաժեշտության դեպքում տրվել են բանավոր իրավաբանական խորհրդատվություններ քաղաքացիների և աշխատակազմի գրեթե բոլոր բաժիններին, կատարվել են ղեկավարության հանձնարարությունները և քաղաքացիների ընդունելություններ։ Բացի վերոնշյալները, բաժնի աշխատակիցները մասնակցում են հոգաբարձուների խորհրդի նիստերին։ Ներկայումս բաժին իրականացնում է հարկային պարտավորություններ ունեցող քաղաքացիների ծանուցում։ Նրանց ուղարկում են զգուշացումներ։
Հարկերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 23-րդ հոդվածի առաջին մասով հստակ սահմանվում է, որ հարկի վճարումը սահմանված ժամկետներից ուշացնելու դեպքում ժամկետած յուրաքանչյուր օրվա համար հարկ վճարողը վճարում է տույժ ժամանակին չմուծված հարկի գումարի 0.15%-ի չափով։ Եվ որպեսի նման խնդիրների առաջ մեր համակարգացիներ չկանգնեն, խորդ կտայ, որ ժամանակին բարեխղճորեն կատարեն իրենց հարկային պարտավորությունները։ Մեր համակարգացիները կարող են դիմել մեզ Վանաձորի համայնքապետանի պաշտոնական կայքի միջոցով հարց ու պատասխանի էլեկտրոնային դիմումների տեսքով, ինչպես նաև կարող են այցելել մեզ։ Վանաձորի քաղաքապետարանի իրավաբանական բաժնի գործառույթներին առնչվող հարցերով քաղաքացիները աշխատանքային օրերին կարող են այցելել քաղաքապետարան 4-րդ հարկ 405 և 413 սենյակներ։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Ծայրահեղ ծանր պայմաններ և օգնության խնդրանք նրանք ապրում են անտարբերության, ցրտի և ծայրահեղ անապահովության ճիրաններում։ Գոհար Մովսիսյանն է ներկայացնում օգնության խնդրանքը։ Սեդա Մատինյանը վերջին ամիսներին ստանձնել է տասնամյա թոռան Մոնիկա Հարությունյանի խնամքը։ Մոնիկան Վանաձորի թիվ 1 հատուկ օժանդակ դպրոցի 3-րդ դասարանում է սովորում։ Մտավոր խնդիրներից բացի աղջիկա մոտ վերջին շրջանում նաև թոքերի հետ կապված խնդիրներ են ի հայտ եկել։ Տիկին Սեդան բարձր ջերմության պատճառով թորան նիշտ տուն է բերել և սկսել նրա խնամքով անձամբ զբաղվել։ Ասում է, երեխային միայնակ չէր կարող թողնել, ստիպված հրաժարվել է աշխատանքից եկամտի միակ աղբյուրից։ Արդեն 2 ամիս է չեն վճարել բնակարանի վարձը, կոմունալ վճարները չկատարելու համար շուտով բնակարանը կհոսանքազերկվի, իսկ պարտքերի պատճառով արդեն խանութները մթերք չեն տրամադրում։ Լիքը պարտքերով սենց չգիտեմ, ահա որ վիճակ այն վիճակը, ոչլնում այս երեխին ես իրան տամ, բայց ինքն էլ ահա որ վիճակը ապրում, ես չեմ ուզի, որ թենց տամ իրան, ես կուզեմ այնքան պահեմ այս երեխին, որ ինքն իրան զգա, որ մարդա, իրա շորը հագնի, իրա լավուվատն իմանա, որ չգիտեմ, ահա որ վիճակա, չեմ կարամ նկարագրեմ, ինքն էլ հիվանդ երեխա ասենց այս վիճակին, բուժում է իրան պետքը, 3 տարի հիվանդանոց ասմա պետի վճարումներ անես, գումար չունեմ ես, ինչ վճարեմ, շատ լավ ընդունակ երեխայա, շատ ընդունակ երեխայա, դրամա եմ ես վերցրել իմ խնամքի տակ, որ ես կայնան պահեմ այս երեխին, բայց դե ինձ էլ պետի մի քիչ օգնող լինի կողքից, որ ես կայնամ իրան պահեմ, եթե չէ, ես չեմ կարա իրան պահեմ։ Մոնիկայի որպիսության մասին ծնողները երբեմն հեռախոսազանգի միջոցով են տեղեկանում, երեխային այցելելու համար միջոցներ չունեն։ Սուսաննայի և Հարությունի խնամքի տակ դեռևս 3 երեխա կա, նրանցից ավակը Սևանը եւս Վանաձորի թիվ 1 հատուկ օժանդակ դպրոցի սան է։ Բացի հանգստյան օրերից երեխայի խնամքով դպրոցում են զբաղվում, իսկ նրա 6-ամյա եղբայրն ու 2-ամյա քույրը ծնողների հետ Փամբակ գյուղի սարերին ծվարած կիսաքանդ մի կառույցում են ապրում, որը զուրկ է ապրելու համար ամենատարական պայմաններից անգամ։ Ընտանիքը գոյատևել է անասնապահությամբ, ամուսինը որպես հովիվ է աշխատել, այժմ նա էլ առողջական խնդիրներ ունի, 6 հոգանոց ընտանիքն ապրում է երեխաներին տրվող 46,000 դրամ նպաստով միայն։ Մի քանի ամսից Հարությունյանների ընտանիքում համալրում է սպասվում, ինչ ճակատագիր է սպասվում փոքրիկին, ծնողները չեն պատկերացնում, միայն մի բան շատ կուզեին, երեխայի ծննդյան միանվագ օգնությունը բավարար էր տնակ ձեռք բերելուն։ Քիչինը չեն կուտամ, հարմարվում ենք էլ ասսովոր ենք արդեն։ Տուն չունենք, ես ուզում եմ մի հատ հոմիկ առնել, այդ որ նպաստը որ դասավորել է, իրան ես ասեցի, հասավ Ազիճան, հասավ գումար, հասավ չի երեքի, որ հոմիկ առնես։ Դով աշխատում է, էլի չոբանություն բանի անում, հիմա այլ չեմ կարում, առաջնայր թոքերից ցավն էր, հիմա էլ դոշս էլ չեմ կարում ոչ մի բան անեմ, սենց են ամիկև նպաստով բանով յուլ էինք տանում։ Չկա, ոչ մի բան չկա, սա կոպիտ ասած տուն չի սարքացել են, սա ինչ որ ծրագրած են էլ որ տաչամաչա սարքեն, տենց է կիսատ մնացել է, մենք էլ որ արդեն աշխատում ենք ճանաչ մեր խնդրել ենք մնացել ենք, ստեղ միջև տենանք լայն չկլնի մեր վիճակը։
Վանաձորի թիվ 1 հատուկ օժանդակ դպրոցի փոխտնօրեն Ալվարդ Մելիքսեթյանի խոսքով տատիկի հետ ապրելը բարերար ազդեցություն ունի Մոնիկայի հոգեհուզական աշխարի վրա։ Երեխան ավելի հանգիստ է դարձել, հավասարակշռված, ինչպես նաև ավելի խնամված ու կոկիկ։ Երեխայի ընտանեկան պայմաններում գիտեն, որ լավ չեն, նպաստառու են, սոցիալապես անապահով են, երեխան հաճախակի պրոբլեմներ ունի հիվանդության, այս վերջին շրջանում երբ հիվանդացավ, արդեն իրան տատիկը սկսեց խնամել։ Տատիկի մոտ երևի ավելի լավ էր, ավելի մաքուր վիճակով էր երեխան դպրոց հաճախում ու ավելի ուշադ իր տատիկը։ Տատիկի տանից գալիս է շատ մաքուր, կոկիկ, խնամված, տատիկը միշտ կապ է պահպանում դպրոցի դաստիարակի հետ, ուսուցչուհու հետ։ 4-ամյա սնունդ տաք ու հարմարավետ սենյակներ մաքուր ու կոկիկ անկողին, այս ամենը 7-ամյա Սևանը կարոտում է շաբաթ կիրակի օրերին, իսկ նրա փոքրիկ քրոջ ու եղբոր համար սրանք անհավանական շքեղություններ են։ Ապրելով գյուղից կտրված սանիտարահիգենիկ պայմաններից զուրկ կիսավեր կառույցում, երեխաները հորից ու մորից բացի այլ մարդկանց հետ շփվելու հնարավորություն չունեն։ Այն որ ավակ երեխաները հատուկ օժանդակ դպրոց են հաճախում, արդեն իսկ դրական տեղաշարժ է նրանց կյանքում, իսկ այ կրտսեր երեխաների կյանքում փոփոխություններ անելու համար անհրաժեշտ է պատկան մարմինների և քաղաքացիների ուշադրությունն ու սրտացավությունը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Փամբակ։ Ինչ եղանակ է սպասվում այսօր գիշերը և առաջիկա օրերին, այս մասին էլ կպատմի Եռնա Անտոնյանը Վարդկյան նրանց, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան օրեր, ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Էվա Դենց ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 19-23-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հյուսիս արևելյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 19-21-ը միայն Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում կբարձրանա 7-9 աստիճանով, մնացած շրջաններում այնպես չի փոխվի։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 10 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, այստեղ սպասվում է արևային եղանակ։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 9 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 14 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն, օդի ջերմաստիճանն այստեղ գիշերը կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 7 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 3 աստիճան տաք, առավոտյան հնարավոր է անպամածություն, օրվա երկրորդ կեսը կլինի արևային։ Մարզկետրոնում գիշերը սպասվում է 8 աստիճան ցուրտ, սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 6 աստիճան տաքություն։ Վանաձորում առանց տեղումների արևային եղանակ է կանխատեսվում։ Երևանում փետրվարի 19-23-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ H38 ավտոճանապարհի Բերդ Ճամբարակ հատվածը, դժվարանցանելի են Սոտքարվաճառ ավտոճանապարհը և Վարդենյանց Լեռնանցքը։ Վարդենյանց Լեռնանցքում M2 ավտոճանապարհի Տիգրանաշենի ոլորանների և M2 ավտոճանապարհի Գորիս-Սիսիան հատվածներում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։